Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, Բևեռի լուրերն են եթերում, այսօր հուլիսի 20-ն է և մեր թվով 26-րդ հերթական թողարկումը։ Նորից ու նորից խնդրում եմ ձեզ, հորդորում եմ ձեզ, ձեր լայքերով, կոմենտներով օգնեք ինձ տարածել այս ամենը, ընդամենը մեկ վարկյան ծախսելով լայքի կոճակը սխմելու կամ մեկ բառ գրելով, դուք դրանով օգնում եք մեզ ճեղքելու տեղեկատվական պաշարումը, օգնում եք մեզ ավելի ու ավելի գիտակից սրտացավ հայրենասեր հայ մարդկանց բերելու ազգային դաշտ։ Մի քանի շաբաթ հետո դա որոշիչ կլինի երկրի ապագան կերտելու, մեր երեխաների ապագան կերտելու հարցում։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, Արցախի անվտանգության ու զարգացման ճակատի անդամները Աղդամ Ասկերան ճանապարհահատվածում ակցիա իրականացրեցին։ Բետոնե բլոկներով փակեցին Ասկերան Աղդամ ճանապարհը։ Արցախում արդեն մի քանի օր է տարատեսակ բողոքի ակցիաներ են իրականացվում։ Վերածնդի հրապարակում նստածույցին է միացել նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Այստեղից կարելի է ենթադրել, որ Արցախահայության վերջին հույսը զանգվածային ակցիաներն են։ Առաջարկում եմ ձեզ Արցախի անվտանգության և զարգացման ճակատի հիմնադիր անդամ Արշակ Աբրամյանի հրապարակ թերթին տված հարցազրույցը։ Հարց. Այսօր շարունակվում է ակցիան։ Այո, այս պահին աշխատում ենք նաև հումանիտար օդային միջանցք բացելու ուղղությամբ։ Դուք փակել եք Ասկերան Աղդամ ճանապարհը։ Որն է շարժառիթը? Սա սիմվոլիկ ակցիա է, թե կա որևէ առիթ։ Գուցե ադրբեջանցիները փորձել են ինչ-որ օգնություն այդ ճանապարհով բերել Արցախ։ Պատասխան. Ակցիան որպես այդպիսին սիմվոլիկ չէ։ Սա առաջին քայլն է, որին հաջորդելու են այլ քայլեր։ Այնպես չէ, որ զուտ ինչ-որ սիմվոլիկ ակցիա ենք իրականացնում։ Լինելու են պայքարի տարբեր ձևաչափեր, ավելի կոշտ քայլերի ենք դիմելու կամ ակցիան լինելու է ավելի մասսայական։ Հստակ մեսիջ է սա, որ մենք չենք հատելու այն կարմիր գիծը, որը տանում է դեպի ինտեգրացիա Ադրբեջանի հետ։ Սա մեր կողմից իրականացվող գործողությունների միայն սկիզբն է։ Մենք ոչ ենք ասում Ադրբեջանի կազմում ինտեգրվելուն։ Շարլ Միշելը ինչ ուզում է թող ասի, Արցախահայությունը չի ցանկանում ինտեգրվել Ադրբեջանի կազմում, ինչ պետք է անեն, զորով ստիպեն մեզ։ Հարց, բայց եղել են դեպքեր, որ ասենք սննդամթերք փորձ բերեն։ Ոչ, նման դեպք չի արձանագրվել, սակայն մենք բոլորս էլ տեսնում ենք, որ ինտեգրացիայի ճանապարհով են փորձում տանել մեզ։ Շարլ Միշելը պարզ հայտարարում է, ինչ են ցանկանում անել, ընդդիմությունն էլ ոչինչ չի անում, ուստի մենք որոշել ենք ակցիա իրականացնել, եւ սա զուտ առաջին քայլն է։ Եթե հանկարծ փորձեն մեր դրած բետոնե պատնեշները անգամ 1 սանտիմետր տեղից շարժել, մեզից թող չնեղանան, ով ուզում է լինի, ուզում է իշխանություն լինի, թե ով կլինի։ Մեզ համար Ադրբեջանի հետ ցանկացած տեսակի կապ անընդունելի է։ Արցախը կապը պետք է պահի միմիայն մայր Հայաստանի հետ, անգամ եթե տնտեսապես ավելի թանկ է Հայաստանից ինչ-որ բան բերելը, միևնույն է, Հայաստանի հետ պետք է լինի միակ կապը։ Հարց. Իսկ այս պահին ինչ եք փորձում անել։ Տղաները վերահսկում են ճանապարհը։ Մեր հիմնական պահանջը այս պահին Հակարիի կամրջի վրա ապօրինաբար տեղադրված ադրբեջանական անցակետի ապամոնտաժումն է։ Դրանից հետո պետք է օթային հումանիտար տարածք բացվի։ Հարց. Ինչպես եք պատկերացնում օթային հումանիտար միջանցքի բացումը։ Պատասխան. Նման դեպքերում UNICEF-ն ու MAK-ը հիմնադրամ ունեն նման ծրագրեր, հատկապես եթե այստեղ մարդիկ չեն ցանկանում ինտեգրվել Ադրբեջանի հետ։ Կարմիր խաչը ու ռուս խաղապահները փաստացի չեն կարողանում այս հարցը լուծել։ Արցախը աղետալի վիճակում է, խանութները բացարձակապես դատարկ են, հացի արտադրամասերում մինչև գիշերվա 3-ը հերթեր են, վառելիք չկա, մեքենաները չեն կարողանում հաց առաքել գոնե, մարդիկ ամբողջ գիշեր չեն քնում, որ գոնե 1-2 հաց գնեն, հիգիենայի պարագաներ չկան, ողջ քաղաքը պիտի փնտրես, որ 1 օճառ կամ 1 շամպուն գնես, արցախահայության կարիքները պետք է բավարարել, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները մեզ համար ոչինչ են։ Սիրելի ժողովուրդ, կարծում եմ, Արցախը կամաց-կամաց կհասկանա, որ միակ ելքը 1988-ի հրաշքի կրկնությունն է։ Համաժողովրդական ցասում
միացման կոչերով դիմելով համայն աշխարհին։ Նույնը մենք պիտի անենք այստեղ Երևանում։ Վերջնական հաղթանակի համար անհրաժեշտ են 3 նախապայմաններ։ Առաջին՝ թուլացած փլուզվող սատկող կայսրություն, երկրորդ՝ հայ ժողովրդի ակտիվ զանգված, և երրորդ՝ ազգային ուժ։ 1988-ին կար առաջինը՝ թուլացած և փլուզվող ԽՍՀՄ-ը, և կար երրորդ նախապայմանը, երկրորդ նախապայմանը՝ հայ ժողովրդի ակտիվ զանգվածը, բայց չկար երրորդը՝ ազգային ուժը, քանզի ազգային գործիչները՝ Արթուր Մկրտչյանը, Մոնտեն, Լեոնիդը, Ավոն, Իգոր Մուրադյանը կամ ոչնչացվեցին, կամ հեռացվեցին ասպարեզից, իսկ Ղարաբաղ կոմիտեն գրեթե 100%-ով բաղկացած էր ԿԳԲ-ի շներից Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ։ Հիմա կա առաջին նախապայմանը՝ թուլացող և փլուզվող ռուսական կայսրությունը, և կա երրորդ նախապայմանը՝ ազգային ժողովրդավարական բևեռը, որպես կազմակերպված և դրսից չկառավարվող ազգային ուժ։ Բայց հիմա գոնե առայժմ չկա երրորդ, երկրորդ նախապայմանը։ Հայ ժողովրդի 10, 20, 30,000-անոց ակտիվ, գիտակից և գործելու պատրաստ զանգված։ Ես վստահ եմ, որ շուտով դա էլ կլինի և մենք կհաղթենք։ Ես դիմում եմ 1988-ի հրաշքը կերտած հերոսական սերնդին։ Եկեք կրկնենք այն և այս քաղկենի թրաշամանուկներին օրինակ ծառայելով, ցույց տանք, ինչպես են ազատագրում և կերտում ինքնիշխան հայրենիք։ Սիրելի ժողովուրդ, Եվրոպական խորհրդի քաղաքական և անվտանգության հարցերի հանձնաժողովը հավանություն է տվել Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության աջակցելու Կանադայի առաջարկին։ Այս մասին նշված է հանձնաժողովի հուլիսի 18-ի որոշման մեջ։ Կանադայի ներդրումը Հայաստանում Եվրոպական Միության առաքելությանը ընդունված և նշանակալի է համարվում։ Կանադան ազատված է առաքելության բյուջե կատարվող ֆինանսական ներդրումներից, ասվում է որոշման մեջ։ The Washington Post-ը հղում անելով ԱՄՆ կառավարության աղբյուրներին հայտնում է, որ ԱՄՆ նոր պատժամիջոցներ է պատրաստում Ղրղզստանի ընկերությունների դեմ, որոնք Ռուսաստանին ապրանքներ են մատակարարում Եվրոպայից և Ասիայից, շրջանցելով Ուկրաինա ներխուժման պատճառով սահմանված պատժամիջոցները։ Նախագահ Ջո Բայդենի վարչակազմի 2 անանուն պաշտոնյաներ թերթին հայտնել են, որ որոշումը կայացվել է Բիշկեկ մի շարք ամերիկացի և եվրոպացի դիվանագետների անպտուղ այցերից հետո։ Տնտեսական միջոցները կարող են ձեռնարկվել արդեն այս շաբաթ, ասել են պաշտոնյաները։ Չնայած Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստանը ռուս-ուկրաինական պատերազմում Մոսկվայի դաշնակիցը չէ, բայց անուղակի աջակցում է Կրեմլին։ Կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը անուղակի աջակցում է Կրեմլին։ 3 բրիտանական Financial Times հեղինակավոր թերթը ծավալուն հոդված է հրապարակել, թե ինչպես է Երևանը աջակցում Մոսկվային շրջանցել արևմտյան պատժամիջոցները, մասնավորապես Եվրոպական երկրներում արտադրված ավտոմեքենաները, արտահանելով Ռուսաստան։ Լվացքի մեքենաների չիպերի պատմությունն էլ գրեթե բոլորին արդեն հայտնի է։ Առաջիկայում, որ Բրյուսելներում և Վաշինգտոններում Հայաստանին սև ցուցակներ գցեն, չզարմանաք։ Այս թերուս թրաշամանուկներին թվում է, թե իրենց կրուտիտներով ու շուստրությամբ կարող են արևմուտքին հիմարի տեղ դնել։ Ինչպես հայտնել են Հարավաֆրիկյան Հանրապետության նախագահի գրասենյակից, Ռուսաստանի նախագահ Պուտինը չի մեկնի BRICS-ի գագաթնաժողովին, որը կկայանա այս երկրում օգոստոսի 22-ից 24-ը։ Ռուսական պատվիրակությունը կներկայացնի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, հայտնել են նրանք։ Ֆորմալ առումով, եթե Պուտինը մեկներ Հարավային Աֆրիկա, երկրի իշխանությունները պետք է ձերբակալեին Ռուսաստանի նախագահին և հանձնեին միջազգային քրեական դատարանին, որը մարտին Պուտինին ձերբակալելու օրձեր էր տվել։ Պուտինը վախեցավ գնալ ոչ միայն հնարավոր ձերբակալության պատճառով, այլև այն պատճառով, որ նա վստահ չէ, որ Մոսկվայից նրա բացակայության դեպքում Կրեմլում վիճակ չի փոխվի։ Ռուսական իշխանությունները Վագներ մասնավոր զինվորական կազմակերպության ղեկավար Պրիգոժինի մեկօրյա ապստամբությունից հետո
սկսել են ներքին զորքերի Ռոսգվարդիայի ուժեղացմանը ձեռնամուխ լինել։ Մասնավորապես Ռուսաստանի Դաշնության պետդումայի ներկայացվել օրենքի նախագիծ, որով Ռոսգվարդիային իրավունք կտրվի ունենալու ծանր, այդ թվում նաև ծանր ռազմական տեխնիկա։ Օրենքի նախագծի հեղինակները նշել են, որ Ռոսգվարդիան արդեն իսկ ունի տրանսպորտային ինքնաթիռներ, մարտական ուղաթիռներ, զրահա տրանսպորտներ, հրետանային առանձին միավորներ, սակայն դրանք սահմանված են որպես զին տեխնիկա։ Սա ըստ էության նշանակում է վերոհիշյալ ապստամբությունից հետևություններ անել, քանի որ Դոնբասից մինչև համարյա մերձ մոսկովյան շրջան ապստամբ վագներականները անցան մի քանի ժամում, վերահսկողություն հաստատելով Դոնի Ռոստովում իրենց ճանապարհին լուրջ դիմադրության չհանդիպելով։ Պուտինը պատրաստվում է Ռուսաստանի ներսում ներքին խռովություններին, բանակի դժգոհ գեներալների ապստամբությանը և իշխանության համար փողոցային մարտերին Մոսկվայի ներսում։ Քաոսը մոտենում է, բարերս հիշեք, 1991 թվականի օգոստոսը կրկնվելու է, բայց այս անգամ շատ ավելի արյունալի տեսքով։ Թուրքիայի իշխանությունները մտադիր են Ստամբուլին նախապատրաստել հնարավոր ավերիչ երկրաշարժին, ինչի մասին զգուշացնում են սեյսմոլոգները։ Այս մասին Մամլո ասուլիսի ժամանակ հայտարել է Թուրքիայի էկոլոգիայի և քաղաքաշինության նախարար Մեհմետ Օզհասեքին, փոխանցում է 10 գործակալությունը։ Մենք հանդիպեցինք Ստամբուլի քաղաքապետ Էքրեմ Իմանոգլուի և շրջանների ղեկավարների հետ Ստամբուլում սպասվող հնարավոր երկրաշարժի հարցով, մենք սկզբունքային համաձայնություն ձեռք բերեցինք, մենք սկսում ենք աշխատանքը աղետին նախապատրաստվելու համար հաջորդ շաբաթ, ասել է նա։ Հուլիսի 12-ին թուրք սեյսմոլոգ Նաջի Գյորյուրը կանխատեսել էր 7.2-7.6 մագնիտուդ ուժգնությամբ ստորգետնյա ցնցումներ Մարմարայի ծովում, որտեղ գտնվում է 17 միլիոն բնակչություն ունեցող Ստամբուլը։ Ինչպես ասում են, վերևը աստված կա։ Թուրքիան 2024 թվականին Եվրամիության անդամ չի դառնա։ Ռուսական լրատվամիջոցներին ասել է Եվրահանձնաժողովի խոսնակ Պիտեր Ստանոն, նշելով, որ Եվրամիությունին անդամակցելու գործընթացը տարիներ է պահանջում, այլ ոչ թե ժամեր։ Ստանոն նաև ասել է, որ Եվրամիությունը դեռ պատրաստ չէ Թուրքիային առանց վիզայի ռեժիմ տրամադրել։ Վիզային ռեժիմի ազատականացման որոշումը ընդունվում է անդամ երկրների կողմից այն բանից հետո, երբ երկիրը կկատարի բոլոր անհրաժեշտ չափանիշները, որոնք ներառում են մարդու իրավունքները և քաղաքական ազատությունները, ասել է Ստանոն։ Հավելենք, որ Թուրքիան Եվրոպական համայնքի ասոցացված անդամ է 1964 թվականից, երկիրը պաշտոնապես անդամակցության հայտ է ներկայացրել 1987 թվականի ապրիլի 14-ին, սակայն 12 տարի պահանջվեց 1999 թվականի Հելսինկիի գագաթնաժողովում միայն թեկնածուի կարգավիճակ ստանալու համար։ Անդամակցության բանակցությունները սկսվել են դեռևս 2005 թվականին։ Ավելի վաղ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել էր, որ Անկարան պատրաստ է շատ մոտ ապագայում համաձայնության գալ Շվեդիայի ՆԱՏՕ-ին անդամակցելու հարցում, սակայն դրա դիմաց ցանկանում է ակտիվացնել Եվրամիությանը երկրի անդամակցության գործընթացը։ Եվրոպան երբեք տեղի չի տա թուրքական կեղտոտ լկտի շանտաժին։ Թուրքական տրոյական ձին երբեք մուտք չի գործի Եվրոպական միություն, որպիսի քանդի այն ներսից։ Սիրելի ժողովուրդ, եւ մի քանի լուրեր ռուսերեն լեզվով։ Ռասիյսկայ ֆեդերացիա վիդվինուլո ուլտիմատում պաչորնումու մորյու ի պորտում Ուկրաինի, կատորի նաչնյոտ ձեյստվետ 20 իյուլյով 00 չիսով։ С 20 июля суда, следующие в акватории Черного моря в украинские порты, будут рассматриваться как потенциальные перевозчики военных грузов, заявили в Минобороны России. Там отметили, что страны, под флагами которых плывут эти суда, будут считаться вовлеченными в конфликт на стороне Киева. Фактически, после выхода из зерновой сделки Россия оставляет за собой право атаковать любые грузовые судна, выходящие из портов Украины. Администрация президента ЮАР официально заявила, что Путин не приедет на саммит БРИКС в Йоханнесбург 22-24 августа. Россию на саммите будет представлять Лавров.
Путин патологический трус. Он боится Гаги, он боится быть арестованным. И да, Путин понимает, что несмотря на все крики пропаганды о любви большей части мира к России, на самом деле мир считает его, Путина, военным преступником. Власти Турции начинают подготовку Стамбула к возможному разрушительному землетрясению, о котором предупреждают сейсмологи. Об этом сообщил министр экологии и градостроительства Турции Мехмет Озхасеки. 12 июля турецкий сейсмолог Наджи Герур спрогнозировал подземные толчки магнитудой 7,2-7,6 баллов в районе Мраморного моря, где расположен 17-миллионный Стамбул. Сережа Орд, Айсур Айскана, Авартелов, Айсур Ватогаркума, Узумем Евас Мейканкам Кочанел. Լրջանալ, ստապվել, գիտակցել պահի լրջությունն ու կարևորությունը։ Տարածեք այս նյութերը, քարոզեք ձեր շրջապատում, բացատրեք, լայքեր դրեք, կոմենտներ դրեք, կիսվեք այս նյութերով ձեր սոցիալական ցանցերում։ Օգնեք մեզ մեծացնել մեր բանակը, ազգային դիմագիծ ունեցող, հայրենասեր, գիտակից, նվիրյալ հայ մարդկանց բանակը, որոնք պիտի հաշված շապատներ անց ողողեն Երևանի հրապարակները, սրբեն, մաքրեն երկիրը այս ներքին կեղտից, այս դավաճան վիժվածք սրիկաներից և ձևավորեն ազգային կառավարություն։ Միայն այսպես մենք կկարողանանք փրկել Արցախը, մենք կկարողանանք փրկել Հայաստանը, մենք կկարողանանք ստեղծել կայուն, ինքնիշխան, ազգային ապագա մեր գալիք սերունդների համար։ Այսօր այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք, բաղաստեսություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։